Բարի երեկ ու հերոստատի տող բարեկամներ, Արցախի հանրային հերոստատեսության եթերում երեկոն մեզ հետ հերոստանախագիծն է։ Վիկիմեդիա Հայաստանը Վիկիմեդիա հիմնադրամի հայաստանյան տարածքային մասնաճյուղն է, այն գիտակրթական կազմակերպությունը, որը շատ արագ Հայաստանում ընդլայնեց իր գործունեությունը։ Այսօր արդեն բազմաթիվ մարզերում, գյուղերում, ինչպես նաև Արցախում գործում են Վիկի ակումբներ։ Իսկ օրերը Ստեփանակերտի Վիկի ակումբը նշեց իր գործունեության մեկամյակը։ Այդ առիթով այսօր մեր տաղավարում են կազմակերպության նախագահ Սուսանա Մկրտչյանը, Ստեփանակերտի Վիկի ակումբի համակարգող եւ մեր գործընկերուհի Իրինա Սաֆարյանը, ինչպես նաեւ Վիկի ակումբի պատանի մի խումբ անդամներ, ում ես մեծ սիրով ողջունում եմ այս պահին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը եւ այսօր մեր տաղավարում եք։ Թույլ տվեք նաեւ մեծ շնորհավորել Ստեփանակերտում Վիկի ակումբի ստեղծման մեկամյա գործունեությունը եւ կարծում եմ բավականին տպավորություններ ու նաեւ ձեռքբերումների մասին այսօր առիթներ ունենալու ենք խոսելու։ Բայց հենց սկզբից այն հեռուստադիտողների համար, ովքեր դեռ չգիտեն ինչ է իրենց ներկայացնում Վիկիմեդիա Հայաստանը եւ ընդհանրապես ինչ գործունեություն այն ծավալում, հետաքրքրվենք հենց ձեզանից, ինչպես մուտք գործեց Վիկիմեդիան Հայաստան եւ այսօր այն ինչ առաքելությամբ է գործում հայաստանյան հայկական ընդհանրապես մեդիադաշտում։ Վիկիմեդիա Հայաստանը հիմնադրվել է 2013 թվականին, մենք իրավունք ստացանք ուրեմն Վիկիմեդիա կազմակերպություն հիմնել եւ Վիկիպեդիան եւ մնացած Վիկի նախագծերը տարածել Հայաստանում եւ ինչու՞ չէ Հայաստանից դուրս նույնպես, եւ բավականին մեծ լայնածավալ գործունեություն ենք ծավալել, որը եւ գնահատվել է Վիկիմեդիա շարժման կողմից։ Ինչպես գիտեք, 2014 թվականին Վիկիմեդիա Հայաստանի Վիկի ճամբար նախագիծը ճանաչվել է լավագույն նախագիծ Վիկիմեդիա աշխարհում, Coolest Project, եւ 2015-ին անհամեմատություն չլինի, ես թիվ 1 վիկիպեդիստ եմ եղել աշխարհում, եւ 2016-ին մեր Վիկի ակումբները ճանաչվեցին էլի Coolest Project աշխարհում։ Փաստորեն այս կարճ ժամկետում գործունեության բավականին մեծ թափ ստացավ ու նաև հետաքրքիր է, որ ամբողջ աշխարհի ուշադրությունը գրավեց իր հետաքրքիր նախագծերով, սա թերևս հայերիս առանձնահատկությունն է։ Իսկ ընդհանուր մեդիադաշտում նրա առաքելությունը ինչպիսին է եւ արդյոք կարող ենք արդեն ասել, որ այսօր դրանք ընթացքի մեջ են, հունի մեջ են ու զարգանում են, թե Երևանում, թե շրջաններում, ինչու՞ չէ նաև Արցախում։ Կարծում եմ Վիկի Վիկիպեդիայի կարևորությունը այսօր գիտակցում են բոլորը եւ բոլորն են նշում են, որ այս մի քանի տարվա ընթացքում հայերենով ինչ փնտրում ես, արդեն համարյա կա, իհարկե որակ ցանկալի է, որ ավելի ուրեմն բարձրանա որակը, այդ ուղղությամբ մենք հիմա աշխատանքներ ենք տանում, ուզում ենք, որ անպայման բուհերում եւ դպրոցներում հատկապես դառնա մի մասը ուրեմն ուսումնական նյութերի։ Իսրայելում շատ լավ փորձուն են, իրանք ուրեմն ցածր դասարանի երեխաներին սովորեցնում են ինչպես օգտվել, այսինքն արդեն նաև առանձին, այո, իսկ բուհերը ընդհանրապես ունեն ուրեմն կուրս Վիկիպեդիայի, առանձին կուրս, եւ բացի դրանից բոլոր ուրեմն ճյուղերի դասախոսները իրենք հանձնարարություն են տալիս Վիկիպեդիայի եւ դասախոսները իրենք նույնպես խմբագրում են։ Ուսած թե պրակտիկ աշխատանք է, թե ընդհանրապես մասնագիտական ավելի շատ ուղղվածություն կունենա եւ ավելի որակյալ տեղեկատվություն թերևս կապահովի։ Այո, եւ բացի դրանից հայտնի է, որ գիտելիքների 75%-ը դու ուրեմն ընկալում ես, տանում ես գործ կատարելով, իսկ սա կոնկրետ կատարել է եւ երեխաներին օգնում է իրենց մտքերը ճիշտ չարադրել։ Փոխադարձ օգտակար համագործակցություն է թերևս։ Ավելի շատ երեխան, հատկապես Վիկի ակումբները եւ Վիկի ճամբարները ավելի շատ երեխաներին են տալիս, քան Վիկիպեդիային։ Ուղղակի մենք բոլոր մեր նախագծերը մենք մտածել ենք ինչպես անել, որ երկրի համար լավ լինի ավելի շատ, քան կարևորել ենք երկրում ինչ որ բան փոխելու մտածողության, երիտասարդության, աշխուժացման այդ իմաստը։ Ես չներկայացրի նաև Վիկի ակումբի մեր անդամներին, ներկայացնեմ մեծ սիրով Գեորգին, Վադիմին, Գրիգորին, Գոհարին եւ նրանց համակարգող մեր գործընկերուհի Իրինային։ Իրինա, քեզանից եմ ուզում հարցնել, թարգմանչական գործը քեզ համար նորություն չէ եւ ահա քո գործունեությունը ծավալվեց արդեն զուտ ավելի մասնագիտացված առումով, ինչպես դու իմացար այս նախագծի մասին, ինչպես միացար եւ ինչպես ես այսօր համակարգում այդ աշխատանքները։ Նախ եւ առաջ շնորհակալություն տաղավար հրավիրելու համար։ Նախագծի մասին իմացել եմ 2015 թվականին, երբ դեռ ուսանող էի Երևանի պետական համալսարանում եւ
Քանի որ գիտեք, դուք էլ գիտեք, որ շատ եմ թարգմանում, մտածեցի, որ այդ թարգմանած նյութերը պետք է նաև ոչ միայն ինձ օգտակար լինեն, այլ նաև հանրության, այսինքն շատերը կան, որ ինչ որ նյութեր են փնտրում հայերեն Վիկիպեդիան, դեռ այն ժամանակ, հիմա արդեն ավելի զարգացած է, բայց այն ժամանակ շատ քիչ էին նյութերը։ Մտածեցի, ինչպես անեմ, որ իմ թարգմանած նյութերը ուրիշներն էլ օգտվեն։ Ու այդպես գտա Տիկինսոնային, կապվեցի, գնացի արդեն Վիկի, սկզբից Վիկի ճամբար չէր։ Վիկին սիրում է գիտություն նախաձեռնությանը։ Վիկին սիրում մեր գիտություն նախաձեռնությանը, սովորեցի խմբագրել ու արդեն սկսվեց։ Ավարտելուց հետո արդեն առաջարկ ստացա այստեղ էլ նույնպես զարգացնել Վիկիպեդիան ու մեծ սիրով ընդունեցի այդ առաջարկը։ Փաստորեն հենց այսպես առաջացավ, թե արդեն մարզերում կային առանձին Վիկիակումներ, կար ծրագիր նաև Արցախում Ստեփանակերտում բացել։ Այո, կար, ուղղակի աբան ակտիվ խմբագրող չունեինք, որովհետև երբ որ ինքը Վիկի ակումբի համակարգողը պետք է անպայման ակտիվ խմբագրող լինի, որ ուրեմն ակտուալ իմանա ընթացիկ ամեն նորություններ եւ ինչի՞ չէ, ինքը կարողանա օգնել երեխաներին։ Հենց սկզբից իմանանք նաև ու նաև հեռուստադիտողներին կհետաքրքրի, ինչպես դառնալ Վիկի ակումբի անդամ։ Անպայման պետք է ֆիզիկապես ներկայանալ, թե պարզապես ամեն մեկը կարող է իր տանը նստած մասնակցել ձեր նախաձեռնության ու ինչ նաև ակտիվ գործունեություն ծավալել։ Վիկի ակումբի անդամ կարող է դառնալ յուրաքանչյուր ոք, այսինքն չկա ոչ սեռակա, սեռային ոչ տարիքային տարբերություն։ Ճիշտ է, ցանկալի կլինի, եթե մի անգամ ներկայանան, տեսնեն մեր ընդհանուր աշխատանքը, ծանոթանան մեր Վիկի ընտանիքի անդամների հետ, այսպես ասած, ու արդեն կարող են հանգիստ տնից էլ խմբագրել։ Այսինքն, եթե այդ տարական քայլերը իմանան, ոնց խմբագրել ու այդ գործիքներին տիրապետեն, շատ հեշտությամբ կարող են տնից էլ խմբագրել։ Եվ անդամներից հետաքրքրվենք, ինչպես դուք իմացաք այս նախաձեռնության մասին, ինչպես միացաք ու այսօր արդյոք ձեզ համարում եք ակտիվ Վիկի ակումբի անդամ։ Խնդրեմ, Գյուրի։ Բոլորս էլ տարբեր ձևով իմացանք Վիկի մասին։ Ես օրինակ Իրինայի շրջապատից էի, Իրինան ինձ հրավիրեց, Վադիմը Գրիգորին, օրինակ Վադիմին բերեց Գրիգորին, եւ այդպես ինտերնետից, փոխանցելով Facebook-ից ընկերներին ենք բոլորին հրավիրում, ծանոթներին, ինչը չէ, կփորձենք նաեւ ծնողներին, քույրերին ներգրավել այս ամենի մեջ։ Ահա, Գոհարը այսօր արդեն խմբագիրներից մեկն է, ինչպես դու միացար այս նախաձեռնությանը։ Կոնկրետ ես Վիկիպեդիայի մասին իմացա Facebook-ից, ճիշտն ասած Իրինայի հետ հենց ծանոթացա Վիկիպեդիայի օգնությամբ, որոշեցի գրել Իրինային եւ պարզել այդ մանրամասները, այնուհետեւ մի քանի օր հետո այցելեցի Վիկի ակումբ։ Ու ճիշտն ասած իմ դեպքում իրականությունը գերազանցեց սպասումները, քանի որ ես չգիտեմ այդքան մեծ հույսեր ոնց որ թե չէի կապում, սակայն արդեն մի քանի օրից կլինի 1 տարի, ինչ ես խմբագրում եմ, առաջին անդամներից մեկն եմ եւ ես նույնպես տարածելով ընկերուհիներիս եւ այլն, արդեն մի քանի ընկերուհիներ ունեմ, որոնք եւս աճախում են Վիկի ակումբ։ Մասնագիտական առումով սա քեզ նաև օգնում է, ի՞նչ մասնագիտությունն ես այդ առումով։ Հա, կոնկրետ ես շատ հոդվածներ խմբագրում եմ մասնագիտական նյութերով։ Ճիշտն ասած, հա, ինձ թվում է, որ յուրաքանչյուր ոք եթե մասնագիտական բնագավառում խմբագրի, ճիշտն ասած օգուտն ավելի շատ կլինի, եւ ընդհանրապես մասնագիտական հոդվածներ Վիկիպեդիայում սակավ թիվ են կազմում, այդ իսկ պատճառով գտնում եմ, որ մասնագիտական հոդվածների խմբագրումը Վիկիպեդիայում կարող է արդյունավետ լինել։ Տիկին Սուսանայ, արդյոք բոլորն են այսպիսին Վիկի ակումբի անդամները Հայաստանի տարբեր մարզերում, ինչ չափանիշներ են անհրաժեշտ, արդյոք պարզապես ցանկությունն ու համապատասխան գիտելիքները անհրաժեշտ կան ու հերիք է դա, թե այլ ինչ չափանիշներ։ Ես ուզում եմ ասել, որ յուրաքանչյուրը, եթե նույնիսկ Վիկի ակումբի անդամ չի, երբևէ չի գնացել, ինքը շատ հեշտ է սկսել, ուրեմն փորձել խմբագրել, և Վիկի ակումբը նրանով է լավ, որ ասենք համակարգողը օգնում է թարգմանության հարցում, ուղղելու, ուղղորդում է եւ ավելի շուտ են սովորում։ Բացի դրանից, ասենք մենք կարող է տեղյակ չլինենք, որ հիտասարդը հիմա արդեն շատ են խմբագրողները, մենք չենք կարող ակտիվությունը որոշել Վիկի ակումբների համար, մենք վիճակագրություն ենք անում, այսինքն մենք իմանում ենք, որ հիտասարդը ինչ տարիքի եւ կարող
ուրեմն ինչքան խմբագրեց, որովհետև խմբագրումների քանակը եւ որակն են կարեւոր, որպեսզի մենք որպես մրցանակ Վիկիճամբար ուրեմն մասնակցեն Վիկիճամբարի երեխաները, դրա համար Վիկի ակումբները մանավանդ պատանիների համար շատ կարեւոր են, բայց խնդիր չկա եւ բացի դրանից ուզում եմ ասել, որ շատ կան մեր ճամբարականներից, որ իրենց ծնողներն են խմբագրում, իրենք մասնակցում են արդեն մեր մյուս նախագծերին, Վիկին սիրում է գիտություն, եւ մենք տարին երկու անգամ ուսուցիչների Վիկի դասընթաց ենք անում, այս տարի դասախոսների համար ենք անում, ուրեմն որպեսզի իրենք տարածեն իրենց շրջապատում, եւ բացի դրանից իրենք էլ խմբագրեն, որտեղ մակարդակի համար արդեն կոնկրետ մասնագիտություն ունեցող մարդիկ շատ լավ կլինի, որ ավելի ակտիվ լինեն Վիկիպեդիայում։ Հաստորեն ինչպես տեղեկացանք, երեխաները նաև խրախուսվում են։ Խոսենք նաև կարևոր մի կողմի մասին, սա կամավոր գործունեություն է, թե խմբագերների, թե երեխաների կողմից, թե ինչ որտեղ նաև վարձատրություն կամ պարզապես խրախուսման տեսքով իհարկե վարձատրություն չկա, բայց խրախուսում կա Վիկիճամբարները, ուրեմն մենք տարին 4 Վիկիճամբար ունենք հիմա, ու երկուսը դպրոցականների համար, երկուսը ուսանողների համար։ Բացի դրանից Գյուլբենկյան հիմնադրամի հետ մենք կազմակերպում ենք արտասահմանում նույնպես ճամբարներ, անցյալ տարի մենք կազմակերպել էինք Լիբանանում ճամբար եւ այս տարի Պորտուգալիայում, եւ ակտիվ Վիկի խմբագրողները հրավիրվում են այդ ճամբարներին նույնպես։ Բազմաթիվ միջոցառումներ են կատարում եւ ակումբներում, եւ խոսքով որքան ուժերս ներում է։ Իհարկե ես առիթը չէի ուզի բաց թողնել, որ ուրեմն հովանավորների ներգրավեինք այս գործում, որպեսզի ասենք Արցախի բոլոր բնակավայրերում լինեին Վիկի ակումբներ, կարծես թե մենք տողի համար հովանավոր գտել ենք, բայց սա շատ կարևոր ուրեմն նախագիծը հատկապես գյուղերի համար, որպեսզի երեխաները զբաղմունք ունենան եւ սովորելը իրենց համար սովորություն դառնա։ Բացի դրանից ճամբարներում իրենք հանդիպում են տարբեր տեղերի երեխաների, նրանց մտահոգությունը լայնանում է եւ շատ-շատ երեխաների համար սա շատ կարևոր նախագիծ է։ Իրինա, կան բացի այն անդամներից մշտական, ովքեր ներկայանում են, ովքեր միասին, ինչպես դու ես նշում, ընտանիքի անդամներ, որպես մասնակցում են աշխատանքին, նաև մարդիկ, ովքեր պարզապես իրենց ցանկությամբ ժամանակ գտնելու դեպքում միանում են կամ ընդհանրապես, ինչպես նշեցինք, տանն են անում եւ մասնակցում։ Այո, իհարկե կան, հիմնականում ծնողներն են, վերջերս նույնիսկ մեր Վիկի խմբագիրներից մեկի մայրներ եկել, մայրիկներ եկել ու ցանկություն հայտնեց խմբագրել, սովորել ու հոդված գրել միանգամից տեղում։ Կես ժամ ընթացքում կազմակերպեցինք, համ սովորեց, համ խմբագրեց ու շարունակում է դեռ, այո, եթե ժամանակ ունենում են, ու նման շատ մարդիկ, նույնիսկ պետական ոլորտում աշխատողները ցանկություն են հայտնում, քանի որ ինչպես Գոհարը նշեց, հենց մասնագիտական ոլորտում այդ բացերը լրացնելու համար գալիս են, ներկայանում են, սովորում են ու արդեն սկսում են շարունակել խմբագրել։ Տղաներին հարցնեմ, հիմնականում թարգմանչական է գործունեությունը, թե նաև տարածվում է այլ առանձին հոդվածներ, պարզապես հետաքրքիր, ձեզ հետաքրքրող ինֆորմացիայի տարածում, այն ինչով է առանձնանում ձեր յուրաքանչյուրի աշխատանքը։ Խնդրեմ Գրիգորի, սկսեք։ Ես խմբագրում եմ եւ Վիկիպեդիա եւ սրբագրում եմ Վիկիդարան եւ կատարում եմ թարգմանչություն եւ հոդվածներ եմ ինքս ստեղծում եւ կապում ռուսերեն էջի հետ։ Այ քեզ հետ ակրկրող թեմաներն են սրանք հիմնականում ընդգրկում, թե այն ինչ անհրաժեշտ է օրինակ։ Իմ հետ ակրկրող ինչ թեմա ես ցանկանում եմ, այն էլ ընտրում եմ։ Խնդրեմ։ Ես նույնպես սրբագրում եմ եւ Վիկիդարան եւ Վիկիպեդիա, հիմնականում խմբագրում եմ հոդվածներ, թարգմանչություններ եմ կատարում իմ սիրած թեմաներից, ֆիլմեր եւ այլ ֆիլմեր, մուլտֆիլմեր եւ այլն։ Նաեւ սրբագրում եմ գրքեր, օրինակ հիմա սրբագրում ենք Լեոյի Անիգիրքը,
դեռ չենք վերջացրել, բայց շտապ կվերջացնենք։ Աշխատանքի բնույթը համատեղ եք որոշում, թե ամեն մեկը ներկայացնում է իր աշխատանքը եւ հաստատվելուց հետո զբաղվում է դրանով։ Կոնկրետ հոդվածների պահով, այսինքն կոնկրետ ինչ վերաբերում է Վիկիպեդիայի, մենք որոշում են, առանձին որոշում են։ Յուրաքանչյուր ոք կարող է ներկայացնել իրեն իր հետաքրքրող, այսինքն այն ոլորտը, որը կցանկանա թարգմանել կամ չգիտեմ, որը ավելի հոգեհարազատ է, այսպես ասած, իսկ կոնկրետ Վիկիդարանը մեզ արդեն տրամադրվում է ու մենք սկսում ենք խմբագրել, ավելի ճիշտ սրբագրել այդ։ Անգելկի, ես հիմնականում զբաղվում եմ թարգմանչական աշխատանքով, այսինքն թարգմանում եմ անգլերենից եւ ռուսերենից, բացի դրանից մենք նաեւ վերցնում ենք ինչ որ գրքերից նյութեր եւ տեղափոխում ենք Վիկիպեդիա, օրինակ անցած տարի մենք գրել ենք բազմաթիվ կամուրջներ արցախյան կամուրջների մասին, դրանք վերցրել սեփական հետազոտություններ նաև կատարվում են, թե պարզապես հետա, այո, որտեղ Վիկիպեդիայում մենք չենք կարող դնել ինչ որ ոչ հստակ ինֆորմացիա, պետք է տեղադրենք, թե որտեղից ենք վերցրել այդ ամենը, որ գրել ենք, աղբյուրներ ենք տեղադրում, գրականություն եւ այլն եւ այլն։ Կցանկանայի մի բան ավելացնել, շատ կարևոր փաստ նշեցիք հետազոտությունների պահով, քանի որ ինձ թվում է դպրոցականների մոտ մի քիչ բարդ կլինի սեփական հետազոտությունը իրականացնել, այդ իսկ պատճառով դպրոցականները գրում են հիմնականում այդ ռուսերեն կամ անգլերեն, բնականաբար շատ խորախուսելի է, որտեվ թարգմանչական ունակություններն են զարգանում տվյալ դպրոցական աշակերտի մոտ, իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ հետազոտական աշխատանքներին, ավելի շատ ուսանողների կողմից են ակնկալում այդ աշխատանքը, տանկը, քանի որ դա նաև նրանց ուսմանն է նպաստում, թե գիտական աշխատանքներ, գիտահետազոտական ինչ որ նյութեր եթե գրում են, հենց գոհարը նման ուսանողներից մեկն է, այսպես այ շատ են, մեծ թիվ են կազմում նման նախաձեռնող ուսանողները, ոչ ու հիմա հենց դրա վրա է աշխատում, որպեսզի ուսանողներին ուսանողների լայն զանգվածներն են ներգրավենք այդ աշխատանքին, բնականաբար ինձ թվում է հենց կոնկրետ ինչ վերաբերվում է Արցախին ու Արցախի այդ մասին բաց լարացներ, այսինքն տարբեր ֆլորա, ֆաունա, պատմություն, աշխարհագրություն, քաղաքական կյանք եւ այլն, ամեն ինչ ինչ վերաբերվում է Արցախի մասին, հենց ուսանողների ու ավելի մեծ տարիքով մարդկանց կողմից պետք է իրականացվեն։ Գոհար, նման փորձ ունես արդեն հետազոտության սեփական։ Սեփական հետազոտության վերաբերյալ նշեմ, որ Ձմռանը կար այսպիսի նախագիծ, լավագույն հոդված, եւ մի քանի խմբագիրներ ներկայացրել են դրան, կոնկրետ ես որոշել եմ ընտրել Արցախի անկախության վերաբերյալ թեման, որովհետեւ դրա վերաբերյալ քիչ նյութեր կային Վիկիպեդիայում, ու այս տեսանկյունից ես որոշել եմ մի քանի նկարներ կատարել սեփական ուժերով իհարկե եւ մտցնել Wikicommons ու այստեղից նաեւ Վիկիպեդիա, եւ այդ հոդվածը Ձմռանը իմ եւ Մեկարա Մարիայի հոդվածը ճանաչվեցին լավագույն հոդվածներ։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ հոդվածներին մասնագիտական ուղղվածությանը, ապա նշեմ, որ հիմնականում գրել եմ ԱՄՆ-ի վերաբերյալ, ԱՄՆ-ի սահմանադրության վերաբերյալ, քանի որ մենք հենց անցնում ենք այդ դասընթացը, սակայն Վիկիպեդիայում գոյություն չուներ նման հոդված, որոշեցի խմբագրել այդ հոդվածը, որպեսզի կարողանամ օգտվել ինչպես ես, այնպես էլ իմ համակուրսեցիները։ Այսինքն հայալեզու չկար տվել։ Հայալեզու չկար, այո։ Խոսեցինք շատ կարևոր փաստի մասին, տեղեկատվության ստուգման մասին, որը շատ կարևոր է ու շատ պատասխանատու է, հատկապես եթե խոսքը վերաբերում է Արցախին, հաշվի առնելով նաև մեր կարգավիճակը, հաշվի առնելով նաև Արցախի մասին, թե ճիշտ թե ապատեղեկատվությունը, որ այսօր հեղեղված է ամբողջ համացանցը, այստեղ փաստորեն կրկնակի երակի, նույնիսկ բազմակի պատասխանատվություն է հատկապես երեխաների համար, հետաքրքրվենք ընդհանրապես ըստ կանոնակարգի ինչ օղակներով է անցնում այդ վերահսկողությունը եւ արդյոք այն կատարվում է մեծ պատասխանատվությամբ։ Ուրեմն Արցախի վերաբերյալ, օրինակ, Ադրբեջանը կարող է գիրք հրատարակել, թեկուզ անգլերենով, թեկուզ ռուսերենով, վճարել եւ հրատարակել ինչ ուզի։ Ճիշտ է։ Վիկիպեդիա անգլերեն Վիկիպեդիայում, ռուսերեն Վիկիպեդիայում կամ այլ լեզվով Վիկիպեդիաներում հնարավոր չի ատանել, որտեղ նախ հղումներ պետք է լինեն, երկրորդը այնտեղ բազմաթիվ մարդիկ կան, որ ուրեմն կարող են արգելափակել, եթե ոչ ուրեմն վստահելի
տեղեկատվություն է եւ ոչ վստահելի աղբյուրներից։ Դրա համար Վիկիպեդիայում, ասենք, ինչքան շատ են Վիկիպեդիայի խմբագրողները, այնքան վստահելի է, որով եթե դու սխալ տեղեկատվություն ես դնում, աղբյուրներ չկան դրա համար, քեզ կարող են արգելափակել ընդհանրապես, մարդիկ կան, որ արգելափակված են։ Իսկ եթե աղբյուրն էլ անվստահելի է, սակայն թողուն կատարված աղբյուրին։ Եթե ասենք ադրբեջանական, ուրեմն, կայք է կամ ադրբեջաներեն գիրք է կամ տպագրությունը կասկածելի է այդ գրքի, կարող են իրանք ուրեմն գրել դրա մասին, բայց հակառակն էլ, այսինքն եթե այդ տեսակետը գրվել է, մյուս տեսակետը կարող է շատ աղբյուրներ ունենալ, հիմնավորվել է։ Այո, գրվում է այսպես, որ ադրբեջանական աղբյուրները այսպես են ասում, բայց այսքան ուրեմն աղբյուրներ, մեր ակտիվությունը շատ-շատ կարևոր է։ Այո, հենց ուզում եմ դա նշել, Վիկիմեդիա Հայաստանը արդյոք ունի նման գործառույթ, ունի նման ռազմավարություն, նաև հենց կամ առանձին մարդիկ, ովքեր զբաղվում են հենց ապատեղեկատվության վերահանմամբ ու օգարկմամբ։ Վիկիմեդիա, ընդհանրապես հայերեն Վիկիպեդիայում իհարկե ադմիններ կան, որոնք ամեն ինչ ուրեմն հետևում են, հնարավոր չի հայերեն Վիկիպեդիայում այդպիսի բաներ դնել։ Բայց մենք, ասենք, այդ որպես խմբագիր մենք կարող ենք կամայական Վիկիպեդիայում խմբագրել, նույնիսկ ադրբեջաներեն Վիկիպեդիայում, բայց իհարկե այնտեղ շատ ուրիշ է, որ իրանց ադմինները կարող են մեզ արգելափակել, բայց մնացած լեզուներով մենք կարող ենք դնել եւ ամեն ինչ ուրեմն ապացուցել, որ ճիշտ են։ Քննարկման էջեր կան, մի խոսքով հնարավոր չի այնպես անել, որ իրականությունը շեղել ուրիշ լեզու։ Ադրբեջաներենում շատ վատ է վիճակը, որովհետեւ իրանք կառավարության կողմից ուրեմն վերահսկվում են, Այ մենք ունենք նման մասնագետներ, պարզապես ուսումնասիրողներ, վերլուծողներ, այն մարդիկ, ովքեր զբաղվում են հենց ընդհանուր դաշտի վերլուծությամբ, գնահատմամբ, հետագայում նաև դուք ցավոտ հարց ուրեմն բարձրացրեցիք, որովհետև դա մշտական ուրեմն հետազոտական աշխատանք է, որ պետք է բացատրվի, դա արդեն ուրիշ հարց է, բայց ես ճիշտ ասած հիմա աշխատում եմ փորձել, քանի որ ես էլ բնագավառի հետազոտություն գիտնական եմ իմ հիմնական կյանքում, եւ կարծում եմ ուսանողների, ասենք, դիպլոմային աշխատանք բան ուզում եմ տես մտադրություն ունեմ, որ մի քիչ, ասենք, ավելի թեթևանա, որտեղ Վիկիմեդիա Հայաստանը ուզում է տնորեն ընդունել, եւ մի խոսքով հնարավոր է, որ գիտազական աշխատանքներ դրանով զարգացնեմ, որով դա հենց իմ մասնագիտությանը համակարգային հետազոտություններին վերաբերում է եւ կփորձեմ այդ ուղությամբ տանել աշխատանք։ Իրինային էլ հարցնենք, այ հաճախակի ես հարնչվում նաև, եւ որոշակի օրեն ընդհանրապես ուսումնասիրություններ կատարում եք նաև Արցախի վերաբերյալ հրապարակվող տարբեր նյութերին, քանի որ այսօր Արցախում դուք միակ Վիկի ներկայացուցիչն եք դեռևս, Սեփանակերտի մասնաճյուղը, արդյոք առնչվում եք, դա լինի պատահական, դա լինի հատուկ հետազոտություն, ձեր գործառույթների մեջ ներառում եք նաև այս առաքելությունը։ Բնականաբար այո, հետազոտությունները իրականացվում են, բացի հետազոտություններից մենք հիմնականում համագործակցում ենք հենց զբոսաշրջության վարչության հետ, ու հիմնական նյութերը հենց ստանում ենք զբոսաշրջության վարչությունից, այսինքն տարբեր, եթե հունոտի կերճի մասին էինք հոդված պատրաստում, արվեստի դպրոցի մասին էինք ուզում հոդված գրել, ու այդ ամեն ինչը բնականաբար արդեն դիմում ենք տարբեր հաստատությունների ու հստակ աղբյուրների ու գրքեր ենք ստանում նրանցից։ Ուղղակի այստեղ կա երկրորդ, այսինքն խնդիր կապված տարբեր արդեն տիրույթներում, ռուսերեն կամ անգլերեն տիրույթներում այդ նույն հոդվածը թարգմանելու ու տեղադրելու հետ կապված։ Այո, ուզում եմ դարձնել, շատ են դեպքերը, երբ արգելափակվում են։ Կոնկրետ այդ ուղղությամբ շատ քիչ են քայլեր ձեռնարկել, քանի որ հենց առաջին դեպքում կարող եմ նույնիսկ ասել, Արտակ Բեգլարյանի մասին ենք հոդված գրել, ու արդեն ռուսերեն տարբերակը թարգմանելուց հետո մեծ քննարկումներ սկսվեցին հենց ռուսերեն Վիկիպեդիայում, այսինքն ինչքանով է կարևոր, ինչքանով է հստակ, չգիտեմ, ինչքանով է Արցախը ճանաչված, որ մի հատ էլ հոդված գրենք Արցախում գործող քաղաքական կամ հայտնի դեմքերի, քաղաքական գործիչներ կամ հայտնի դեմքերի մասին։ Այ միջև վերջ գործը հասցրել եք դեռ։ Հա, գործը հասցրել ենք, բայց ամեն դեպքում այդ ամենը շատ բարդ է իրականացնել, քանի որ պետք է շատ մանավանդ ռուսերեն կամ անգլերեն Վիկիպեդիան պետք է շատ մեծ փորձ ունենալ, որ մի անգամից չարգելափակվես։
Այս փորձը բոլոր շրջաններում է դեռևս այսպես, թե ունեք արդեն հաջողություններ ոչ միայն Արցախի վերաբերյալ, այլ նյութերի վերաբերյալ, որոնք տարբեր այլ տիրույթներում ռուսերեն, անգլերեն արգելափակվել են, սակայն կարողացել է միջև վերջտեղ հասցնել։ Իրանք ուրեմն այսպիսի բան կա, ընդհանրապես ապրող անձանց մասին շատ դժվար է գրել, որովհետև ապրող անձը որքան է նշանակալի, դա մի քիչ կասկածելի է, մի խոսքով, ոնց որ, բայց մենք անգլերեն Վիկիպեդիայում, ֆրանսերեն, ռուսերենը մի քիչ ուրիշ ուրեմն տիրույթ է, բայց այնտեղ էլ շատ-շատ հայ խմբագիրներ կան ռուսերեն Վիկիպեդիայում, մենք կապեր ունենք այստեղից, չեն, բայց այստեղից էլ կան, տարբերություն չենք դնում, մենք երբ որ սովորեցնում ենք, եթե կարծեմ հենց Արցախի ակումբում կա ռուսերեն խմբագրող խմբագիր, որ հիմնականում ինքը ռուսերեն է խմբագրում, ոչ թե հայերեն, ով որ լեզվում տիրապետում եմ, Վիկիմեդիա Հայաստանը տարածում է ոչ միայն նրա համար, որ հայերեն Վիկիպեդիան զարգանա, այլև ընդհանրապես ուրեմն զարգանա Հայաստանի մասին նյութերը նույնպես ուրեմն շատանան եւ բարելավեն։ Խոսելով նաեւ ընդհանուր տեղեկատվական դաշտի մասին, պետք է առանձնացնենք հենց ընդհանուր Վիկիպեդիայի դերը, եթե այսպես վերցնենք գլոբալ ոչ տարածքային, ըստ ձեզ ինչպիսին է այսօր Վիկիպեդիայի հեղինակությունը ընդհանուր համաշխարհային ոլորտում եւ որքանով այսօր պարզապես հասարակ համացանցից օգտվող կարող է վստահել Վիկիպեդիայի տված ինֆորմացիային։ Դուք պատկերացնում եք, եթե Վիկիպեդիան չլներ, համացանցը ինչ վիճակում կլներ, կամայական ինչ որ բան թերթի ուրեմն հոդված, որ կարող էր առաջի հենց Երևան Վիկիպեդիայի լինելը, դա համակարգում է ինֆորմացիան։ Դուք կոնկրետ թեմայի մասին իմանում եք, նոր մնացած, ասենք, հղումները կամ դրա ինչ որ ուրիշ տեսակետից նայում եք հղումներով, եթե Վիկիպեդիան չլներ, ընդհանրապես շատ ներողություն աղբարքի նման կլներ մեդիադաշտը։ Քո կարծիքը երա։ Ես էլ բնականաբար համամիտ եմ, քանի որ Վիկիպեդիան ինքը հենց համակարգում է այդ ամեն ինչը, եթե ուշադիր մտնեք ու ուշադիր կարդաք ոչ միայն հոդված, այլ նաև աղբյուրները, կտեսնեք, որ տարբեր աղբյուրներից հղումներ են կատարվել, այսինքն օգտագործվում են մի քանի աղբյուրներ, օգտագործում են տարբեր տեղեկատվություններ, բայց հավաքվում են մեկ հոդվածի մեջ, դրա հետ միանում է նաև տեղեկակարտը, որտեղ կա հակերջ պատմություն տվյալ հոդվածի մասին, կան լուսանկարներ, որ ավելի պատկերավոր է ցույց տալիս, ու նաև կան այդ ամենի մասին փաստող աղբյուրներ բնականաբար, որ դու վստահ լինես, ճիշտ է, այժմ ակադեմիական ոլորտում չի թույլատրվում Վիկիպեդիան օգտագործել որպես հղում, բայց ինձ թվում է ընթացքում շատ երկրներում արդեն ընթացքի մեջ կլինի ու դա էլ շուտով կշտկվի։ Հետո ամենակարևորը Վիկիպեդիան կոնկրետ նյութի նկարագրությունն է տալիս, հետո արդեն դու ինչ տեսակետից ես ուզում նայել, այդ ուրիշ հարց է, կոնկրետ հետո Վիկիպեդիայի հոդվածները գիտական հոդվածների կառուցվածք ունեն, դա շատ կարևոր է, որ ուսանողներին ուրեմն ստիպում է արդեն կարողանալ գրել գիտական հոդված։ Այո, ուզում եմ երեխաներից նաև հարցնել, պատանիներից ու նաև ուսանողներից թերևս, ինչքանով եք դուք ձեր ուսման ընթացքում, ձեր կրթական ծրագրերի տարբեր ուսումնասիրությունների ժամանակ օգտվում Վիկիպեդիայի տվյալներից, նաև լինելով ինչ որտեղ դրա մասնակիցը։ Վիկիպեդիայից միշտ ենք օգտվում ուսուցիչների խնդրանքով, երբ նրանք տալիս են ինչ-որ լրացուցիչ աշխատանքներ, պատրաստել պաստառ կամ գրել ռեֆերատ, ամեն ինչ վերցնում ենք հենց Վիկիպեդիայից, որովհետև ուրիշ հստակ աղբյուր չկա, կարող ենք ուրիշ ինչ-որ կայքերից, եթե մենք վերցնում ենք, նույնիսկ մենք վստահ չենք լինում, որ այդ ճիշտ է, թե չէ, դրա համար միշտ կա Վիկիպեդիան, միշտ օգտվում ենք, և նկարները, և ինչ-որ գրած ամեն ինչ են փորձում ենք հավատալ։ Վիկիպեդիայից ես նույնպես շատ եմ օգտվում, և առանձնահատկությունը ինչու՞ն է կայանում ըստիս, որ մյուս կայքերում, ասենք տվյալ հասկացության, տվյալ երևույթի մասին, իհարկե նյութեր շատ կան, սակայն Վիկիպեդիայի առանձնահատկությունը այն է, որ այն ուսումնասիրում է տվյալ նյութը կամ երևույթը բոլոր տեսանկյուններից, և ասես, թե նյութը համակարգված է, ամեն տեսանկյունից կարող ես նյութեր նայել, և քեզ հետաքրքրող մասը արդեն վերցնել։ Վիկիպեդիա
Վիկիպեդիա Հայաստանը այսօր ներկայացնում է Վիկիմեդիա, ընդհանուր Վիկիմեդիա հիմնադրամը, արդյոք միայն Վիկիմեդիա Հայաստանին է լիազորություն տրված համակարգել այս նյութերը, հավաքել, ընդլայնել իր գործունեությունը, թե ցանկացած այլ անհատ կամ պարզապես կազմակերպություն, որը ևս հանդես է գալիս նման նախաձեռնությամբ, իրավունք ունի թույլտվություն վերցնել ու նաև զբաղվել այդ գործունեությամբ, կարող է, հնարավոր է նաև ապագայում լինել մրցակցություն։ Ոչ, ոչ։ Ուրեմն մենք մեր ուրեմն պայմանագրում Վիկիմեդիա հիմնադրամի հետ պայմանագրում նշվում է, որ բացի Վիկիմեդիա Հայաստանից, Հայաստանի տարածքում ոչ մի կազմակերպություն իրավունք չունի նույնիսկ Վիկիպեդիայի կամ Վիկիմեդիայի լոգոն օգտագործել, քարոզել։ Մենք ուղղակի տալիս ենք համակարգողներին լիցենզիա, Վիկիմեդիա Հայաստանը տալիս է համակարգողներին, որ ժամկետով լիցենզիա, որ այդ գործունեությունը կարող է ծավալել։ Եթե համակարգողը, ասենք, այնպես չաշխատի եւ ասենք ուրիշ քարոշչություն անի, որտեղ դա երիտասարդության հետ ուրեմն գործ ունի, այդ դեպքում մենք կարող ենք լիցենզան վերցնել։ Սա վերաբերում է կազմակերպությունների, իսկ անհատներին, եթե տվյալ անհատը լինելով Հայաստանի քաղաքացի, պարզապես ցանկանում է օրինակ ռուսական տիրույթում գրանցվել ու ինֆորմացիա տալ։ Գրանցվել եւ խմբագրել բոլորը կարող են, բոլորը, անկախ, մենք շատերը կան, որ մենք չենք էլ ճանաչում, ուղղակի մենք փորձում ենք, որ ներգրավել մեր ուրեմն ավելի ոգևորել այս հայտարություններ ենք Վիկիպեդիայում տարածում, որ ասենք ինչ տարիք։ Չէ, մենակ միանալը չէ, եթե խմբագրում են, մենք իրենց չենք ճանաչում, որպեսզի մեր միջոցառումներին մասնակցեն, որ իրենց էլ հետաքրքիր լինի։ Բայց այս ձեզ այսօր ստվերում գտնվող այդ նույն մարդիկ, ովքեր կան, շատ են արդյոք Հայաստանում, եւ ինչքանով է կարեւոր, որ հենց այդ գործունեությունը լինի միասին համագործակցված ու ինչ որտեղ նաեւ կարգավորված այն ամեն տեղեկատվությունը, ինչ կա այսօր թե Հայաստանի, թե Արցախի մասին։ Խմբագրողը կարող է չմիանալ, այդ իր ցանկությունն է, բայց մենք ինձ թվում է այնպիսի ուրեմն միջոցառումներ են կազմակերպում, որ բոլորը արդեն կամաց-կամաց ուրեմն միանում են մեր շարքերին։ Մենք ամեն ամիս ունենք Վիկին սիրում է գիտություն երկորյակ, որ աղբերանում կամ մի ուրիշ տեղ ուրեմն կազմակերպում ենք արդեն մեծահասակների համար, 18-ից բարձր, եւ ուրեմն որպեսի ավելի ուրեմն հասուն մարդիկ վերահսկեն եւ ուրեմն գրեն բարելավեն հայերեն Վիկիպեդիան, եւ հրախուսանք է դա նույնպես մեծահասակների համար, ովքեր ակտիվ են, միշտ հրավիրում են, բայց մենք իհարկե, ասենք, հրավիրում ենք եւ այնպիսի մարդկանց, որ կուզենայինք, որ խմբագրեին։ Այսինքն եւս նաեւ ուսումնասիրում եք ու ցանկանում եք լավ մասնակցել դերին ընդգրկել այս գործընթացը։ Ես ամեն օր վերջին փոփոխությունները, նոր հոդվածները, ամեն օր ուրեմն ուսումնասիրում եմ, թե ինչ է կատարվում Վիկիպեդիայում, ինչ ավելացան խմբագիրները, ինչքան ուրեմն նվազեցին, ով ինչ աշխատանք է կատարում։ Բացի դրանից երիտասարդների համար ունենք ամենավիկի նախագիծ, որ իրենք ամսվա կտրվածքով գրում են իրենց հոդվածները, որոնք իրենք համարում են, որ լավագույնն է։ Մենք նայում ենք, տեսնենք, թե որտեղ որակը շատ կարևոր է, մենք ասենք քանակի հետևից չենք ընկնում, հիմա բավականին հոդվածներ կան, կարևոր է, որ որակը բարձրացնել, որ իրոք հավաստի լինի եւ գրագետ։ Եվ ցանկացած կազմակերպություն, բացի իր զուտ առաքելությունից, իր աշխատանքից էական մասից, ունի նաև ժամանցային ծրագրեր, ուզում եմ նաև ավանդույթների մասին խոսեք, ինչ է արդեն հասցրել վերջին տարիների ընթացքում Վիկիմեդիան, նաև Վիկի անկումները առանձին վերցրած, ինչ ավանդույթներ են արդեն ձևավորել եւ ինչն է ձեզ բոլորին միավորում։ Իհարկե առաջին հերթին Վիկի ճամբարը։ Ես այս ամառ գնացի առաջին անգամ, սպասումներս ոչ թե գերազանցեցին, այլ երկու անգամ գերազանցվեցին, որտեղ իսկապես չէի սպասում, որ կլիներ այդքան լավ ամեն ինչ, թե անձնակազմը, թե ուրիշ ակումներից եկած Վիկի անդամները, ամեն ինչ շատ լավ էր, նույնիսկ վերջին օր չէինք էլ ուզում գնայինք, ամբողջ օր լացում էինք եւ չէինք ուզում իրար հրաժեշտ տայինք։ Սա միայն ամառային շրջանում է կազմակերպում, թե նաեւ ծրագրերը։ Երկու ձմեռային ճամբար ունենք, երկու ամառային։ Այլ ինչ ավանդույթներ կարող են երեխան։ Գրիգորին մասնակցեց ձմեռային։ Դա ամառային ճամբարին։ Մի քիչ էլ դու կարող ես պատմել ոնց է ասա։ Շատ լավ էր ամեն ինչ։ Նույնիսկ չենք ուզում, ինչպես նշեց Ժոկան, գալ տուն, էլի կմնայինք, որ պահին էլի։
Կան սահմանափակումներ այ կամ հետաքրքրություններ ինչպիսին են, թե ուսանողը, թե աշակերտը, թե տարբեր տարիքի երեխաներ, աղջիկներ, տղաներ, բոլորի հետաքրքրությունները նույնն են, կազմակերպում են ծրագրերը միատեսակ, թե տարբերվում են որոշակի առանձնատկություններ ունեն։ Կոնկրետ ջամբարների վերաբերյալ, ջամբարները կազմակերպում են երկու հերթափոխով, առաջինը փոքրերի համար, դա 14 տարեկանները, և կան երկրորդ հերթափոխը արդեն 15-ից 21 տարեկան, արդեն ավելի շատ ուսանող էլ այստեղ մասնակցում, իսկ մյուս բոլորի համար, ովքեր բնականաբար արդեն այդ տարիքային սահմանում չեմ, բայց ցանկանում եմ մասնակցել, նրանք կարող են մասնակցել ՎՍԳ-ներին, այսինքն Վիկի Սիրում է գիտություն այդ ծրագրին ու նույնպես իմանալ, ինչպես համխմբագրել, հաճելին համատեղել օգտակարի հետ, այսինքն համխմբագրել, համել հաճելի ժամանակ անցկացնել։ Կոնկրետ բնականաբար բոլորը, բոլոր Վիկի խմբագիրները, Վիկի խմբագիրների միավորում է հեշ ճամբարը, բայց մենք ամեն ճամբար ունի իր յուրահատկությունը, օրինակ կոնկրետ մենք, կոնկրետ մեր Վիկի ակումբը ունի, ինչ ենք մենք սիրում անել հիմնականում, թեյ խմել։ Մենք սիրում ենք թեյել, հա, ունենք հատուկ թեյի ժամեր, այսինքն համ խմբագրում ենք, համ էլ հավաքվում ենք սեղանի շուրջ ու քնարկում ենք։ Այսինքն սա դարձրել եք արդեն հենց Վիկի ակումբի կարևոր ավանդույթը, հաճելին համատեղում ենք օգտակարի։ Բացի դրանից մենք նաև հետաքրքիր այցեր ենք ունենում, օրինակ վերջին անգամ եղանք Ղարաբաղ Կարպետում ու իմացանք ինչպես են գործության զուգվում, ինչպես են բուրդը բերում, այդ ամենը ստանում թելերը եւ այլն, եւ ամբողջականություն ունեցավ նաև ինչ որտեղ նոր թեմաների համար։ Այո, այդ հենց այնտեղ մենք գնացինք հենց այդ նպատակով, որ լուսանկարներ ունենանք, հետագայում այդ խոդվածներ կգրենք Ղարաբաղ Կարպետի մասին, հետո մենք պետք է գնանք Շուշի, հա, Շուշի նարեկացի արվեստի միության հետ պայմանավորվածություն ունենք, պետք է այնտեղ նաև workshop ունենանք, Ասկերանի դպրոցում, Ասկերանի թիվ 1 միջնակարգ դպրոցում պետք է, ու նաև տողում, ինչպես նշեցինք, շուտով հուսանք տողում են կունենանք Վիկի ակումբ։ Եվ ակտիվորեն խմբագրում ենք, որ ձմեռային ճամբարին նույնպես ներկան։ Այո, բնականաբար, քանի որ երեխաներն էլ գիտեն, որ առանց ակտիվության մասնակցություն չի լինի։ Այսինքն մասնակցությունը ապահովում է ակտիվությունը։ Այո, եւ որակահոդվածներին։ Ու կցանկանայի նաեւ մի բան էլ ավելացնել, քանի որ ինքը կամավորական աշխատանք է, ու բնական է, որ երեխային պետք է ինչ-որ բանով խրախուսել, քաջալերել, քանի որ լինում է Վիկի ճամբարը ինքը ամառային ու ձմեռային է, ու բնականաբար կես տարի մեկ է լինում, ես էլ իմ կողմից ավելացրեցի, այսինքն մենք արդեն ամեն ամիս ունենում ենք լավագույն Վիկի խմբագիրներ, ու այդ Վիկի խմբագիրները խրախուսում են ինչ-որ ձևով, չենք ասում ինչով, բայց խրախուսում են, այս անգամ արդեն Գրիգորին էր, առաջին ինքը հաղթեց ֆիլմի տոմսով, հակագծերի բացում, դե միս անգամ ուրիշ բան լինի, բնականաբար կփոխենք, որ ավելի հետաքրքիր լինի։ Եվ վերջում թերևս խոսենք նաև այս գեղեցիկ նախաձեռնությունը կրթական համակարգ ներմուծելու մասին, ինչպես դուք նշեցիք, տարբեր երկրներ արդեն ունեն նման փորձը, եւ սա էլի փոխադարձ օգտակար է թե կրթական ոլորտի համար, ու թե նաև առանձին այս կազմակերպության գործունեության համար։ Ինչքանով, ինչպիսի ծրագրեր են նախատեսվում, եւ արդյոք թեկուս կամավոր սկզբունքով, թեկուս ծանոթության սկզբունքով, ինչքանով է այս ավանդույթը ներմուծում նաև կրթական համակարգ։ Ուրեմն, ինչպես ասեցի, արդեն երրորդ տարին է մենք ուսուցիչների համար տարին երկու անգամ, ուրեմն Վիկի դասընթացներ ենք անցկացնում, հնգորիակներ, որ սովորեն, ուրեմն իրանք եւ օգտվել է, եւ ուրեմն խմբագրել է։ Այն ուսուցիչները, որոնք իրանք խմբագրում են, իրանք արդեն, օրինակ, դպրոցներ կան, որ ուսուցիչը ուղղակի Վիկի ակումբի նման մի բան ստեղծել է դպրոցում, եւ փաստորեն շուրջը հավաքում երեխաներին եւ սովորեցնում է։ Մենք Չարենցաբանում ունենք շատ լավ փորձ եւ Մրգավանում։ Եթե ինչ որ խնդիրներ լինում են, մենք օգնում ենք իրանք։ Բացի դրանից ես հանդիպել եմ ուրեմն Հայաստանի կրթության նախարարի հետ, մենք պայմանավորվածություն ունենք, որ մենք կներկայացնենք ինչ ուրեմն նորամուծություններ ենք ուզում անել, որովհետև սա նոր սովորելու համար նորարարական մեթոդ է ամբողջ աշխարհում, որ կատարելով սովորելը
դա շատ ուրեմն մնայուն է, մնայուն գիտելիքներ, այո, եւ խորը գիտելիքներ են։ Դրա համար ուրեմն մենք հուշագիր կստորագրենք կրթության նախարարության հետ եւ կարծում եմ կմշակենք հատուկ ձևեր, ինչպես մուտ գործի ընդհանրապես կամայական առարկայի ժամանակ, ինչպես հանձնարարություններ տան եւ ընդհանրապես Վիկիպեդիան դասավանդվի ինֆորմատիկայի դասի ընթացքում։ Ուրեմն Իսրայելում այդ փորձը կա, Կանադան եւ Ամերիկան հատուկ կրթակ, ուրեմն Վիկիպեդիայի կրթական հիմնադրամ ունեն։ Մի խոսքով փորձը արդեն կա, կարելի է նաեւ վերցնել եւ օգտակար է ինչ որտեղ տարածել մեր կրթական համակարգում։ Կարծում եմ պարզապես որպես արտադպրոցական խմբակ այն կարող է գործել ցանկացած դպրոցում եւ ցանկացած դպրոցում կամավորների իր շուրջը հավաքել մի երկու ժամ դասերից հետո ոչ մի աշակերտի էլ չի խանգարի, այլ ուսանողների մասին չեմ խոսում, առանձին իրենց հետազոտությունները, եթե ամբողջ մասսայական տեղափոխվեն համացանց եւ այս ամենը դառնա մեծ արժեք, հատկապես Արցախին վերաբերող, սա մեծ օգուտ կլինի նաև մեր հանրապետության համար։ Շնորհակալություն ձեզ բոլորին մեր տաղավարում հյուրընկալվելու համար, եւս մեկ անգամ հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ մեր տաղավարում են Վիկիմեդիա Հայաստան կազմակերպության նախագահ Սուսաննա Մկրտչյանը, Ստեփանակերտի Վիկի ակումբի համակարգող եւ մեր գործընկերուհի Իրինա Սաֆարյանը, ինչպես նաեւ ակումբի մի խումբ պատանիներ՝ Գյորգին, Վադիմը, Գրիգորին եւ Գոհարը։ Շնորհակալություն ձեզ, ձեր գործունեությանը մեծ հաջողություններ եք մաղթում եւ կարծում եմ ավելի մեծ կազմով մյուս անգամ ավելի մեծ ձեռբերումներով կհյուրընկալվեք մեր տաղավարում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բարեկամներ, հետևեք Արցախի հանրային հեռուստատեսության եթերին, մենք կհանդիպենք։